Վայոց ձոր Սուրբ Թադեի վանք, հոգևորականների կատարմամբ հնչում է շնորհալու հրաշափարշարականը։ Վանքը վաղուց այսքան հոգևորական չէր տեսել, անկախության 20-ամյակի զորահանդեսի մասնակիցներն են։ Զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի և գեներալ-մայոր Վարդան Ավետիսյանի առաջնորդությամբ Վայոց ձորի թեմ են եկել ստանալու պաշտպանության նախարարի պարգևները։ Մինչ պարգևատրության արարողությունը որոշել են աղոթել Սուրբ Թադեի վանքում, որին հաճախ նաև Թանահատի վանք են կոչում։ Ստեփանոս Օրբելյանի վկայությամբ այս վանքը Ստեփանոս Սյունեցու գերեզմանի վրա փոքրիկ մատուռի տեղում է կառուցվել Պրոշ Իշխանի ընտանիքի ջանքերով։ Հետագայում այստեղ ճգնավորներ են բնակվել։ Գիտական վարկածկա, որ Թանադեին կից գործել է Միջնադարյան Հայաստանի ամենանշանավոր կրթական հաստատությունը՝ Գլաձորի համալսարանը, որտեղ ուսանել են Ստեփանոս Օրբելյանը, Եսայի Նշեցին, Հովնան Որոտնեցին և Մոմիկը։ Վանքի Սուրբ Ստեփանոս եկեղեցում հնչում է պահպանիչ աղոթք. «Խաղաղություն, ուժ և իմաստություն մեր պետությանը, բանակին և եկեղեցուն»։ Սա է ներկաների խնդրանքը։ Թադեից հոգևորականներն ու զինվորականները արկազի Սուրբ Խաչ վանք բարձրացան։ Վերջերս նորոգված ու բարեկարգված 8-րդ դարի այս վանքը Վայոց ձորցիների սիրելի սրբավայրերից մեկն է։ Ավանդության համաձայն այն կառուցվել է Քրիստոսի խաչապայտի մասունքի վրա, որ վրաց Հերակլ կայսրը Սյունյաց իշխանուհուն է նվիրել ի նշան խաչապայտի ազատագրմանը Սյունյաց զորքի մասնակցության։ Սուրբ Խաչում նույնպես աղոթք է հնչում։ Ուխտագնացությունն ավարտվում է զորած տաճարում։ Հայկական ճարտարապետության մեջ եզակի հորինվածքով այս եկեղեցին կառուցել է Սյունյաց Տարսայիչ եպիսկոպոսը 14-րդ դարի 20-ական թվականներին։ Այն խորան և երկու ավանդատուն ունի միայն։ Մեր նախնիները մարտի ելնելուց առաջ պարտադիր հավաքվել են այս սրբավայրի մոտ աղոթել և ստացել հոգևորականի օրհնությունը։ Այդ պատճառով էլ այն զորած տաճար է կոչվել։ Խորհրդանշական էր, որ հոգևորականների պարգևատրությունը հենց այստեղ կատարվեց, պատմական զորած տաճարի բաց խորանի առջև։ Հոգևորականները կանգնում են ճիշտ այնպես, ինչպես զորահանդեսի օրը, ձիք և համաչափ շարքերով։ Հնչում է պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հրամանագիրը անկախության 20-ամյակի զորահանդեսին բարեխիղճ մասնակցության համար հոգևորականներին պարգևատրելու մասին։ Գեներալ-մայոր Վարդան Ավետիսյանը հանդիսավորությամբ հանձնում է մեդալները։ Առաջինը պարգևատրվում է բանակի հոգևոր առաջնորդ Վրթանես Սրբազանը, Մարշալ Բաղրամյան մեդալով։ Սրբազանից հետո հրավիրվում է դրոշակակիրը Տեր Իգնատիոս Վարդապետ Մալխասյանը։ Գարեգին Նժդեհ, Անդրանիկ Օզանյան, Ծովակալ Իսակով, Վազգեն Սարգսյան մեդալներ են ստանում բոլոր աբեղաները, քահանաներն ու սարկավագները։ Սա անշուշտ հոգևոր ծառայողներին գնահատելու, նրանց ավանդը, նրանց ներդրած լուման տեսնելու, խրախուսելու երևույթ է, մարդկանց ոգե կոչելու, մարդկանց արժանիքները տեսնելու գնահատական է։ Ամեն մի անձ, անկախ նրանից հոգևորական է, թե զինվորական, թե աշխարական, երբ որ տեսնում է արժանի գնահատականը, դրանից իսկ ինքը ոգևորվում և կատարում է առավել մեծ գործեր և մեծ ծրագրեր։ Սև կապաների վրա ամրացված ոսկեգույն շքանշաններն իսկապես հուզել և ոգևորել էին հոգևորականներին։ Այս արարողությունը պարտավորեցնում է ավելի նվիրված ու ազնիվ ծառայել, մշտապես լինելով զինվորի աղոթակից ընկերն ու բարեկամը։